Հարգելի հայրենակիցներ, նորից ողջունում եմ ձեզ տեխնիկական պատճառներով ձայնային վատ որակի համար, ներողություն եմ խնդրում, սկսենք մեր ուղերի եթերը, թեմա, որի մասին այսօր խոսելու եմ, դա համաշխարհային տնտեսական, անվտանգային և առողջապահական ճգնաժամն է, որը պատել է երկիր մոլորակը, և դրանից դժբախտաբար նաև ամաս են չի մնացել Հայաստանի Հանրապետությունը։ Մի բան ակնհայտ է, որ աշխարհը մեկ ամիս առաջ և այսօր տարբեր է, տրամագծերն տարբեր է, և աշխարհը ինքնամեկուսանում է, ինքնամեկուսացել է, ինքնամեկուսանում է նաև Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այսօր մենք պետք է խոսենք ոչ թե ինչ է եղել, այլ ինչ պետք է անել հնարավորինս այս համաշխարհային աղետի դեմը առնելու համար, հնարավորինս քչացնելու և մինիմալի հասցնելու այն վտանգները, որոնք առնում են մեր հայրենիքին։ Բայց որպեսզի մենք ճիշտ ձևակերպենք մեր քայլերի հաջորդականությունը, անհրաժեշտ է իրավիճակի սթափ և ամբողջական գնահատական։ Արդյոք Հայաստանում սթափ գնահատեցին իրավիճակը և ճիշտ արձագանքեցին։ Կրկնում եմ, հիմա ժամանակը չէ քննադատելու և քարկոծելու, մեկս մյուսի վրա քար նետելու համար, բայց մի բան ակնհայտ է, որ իշխանությունները, կառավարությունը պատրաստ չէին սթափ գնահատելու իրավիճակը և դիմակայելու այս ճգնաժամը։ Միգուցե դժվար էր կանխատեսելը, բայց ակնհայտ է, որ հեքիմական մեթոդները թութութույով, պինցետով, տնական օղով կորոնավիրուսի դեմ առնելը արդյունավետ չէին։ Ավելին պետք է ասեմ, որ մեր կառավարության բազմաթիվ միջոցառումներ ուշացած էին։ Աշխարհը ինքնամեկուսացել է, Հայաստանը ինքնամեկուսացել է աշխարհից, գրեթե ավիափոխադրումները չեզոքացվել են և հասցվել են զրոյի, բեռնափոխադրումներ գրեթե չեն իրականացվում կամ շատ քիչ քանակությամբ, Հայաստանում արտադրվող տնտեսական, գյուղատնտեսական ապրանքների արտահանումը պակասել է և գնալով կարծում եմ ավելի է պակասելու։ Այս առումով պետք է գիտակցել, որ ֆինանսական միջոցների հոսքը Հայաստան պակասելու է, և էլ չեմ ուզում ասել, որ ներդրումների և կապիտալ ներդրումների մասին խոսել ավելորդ է։ Այս պահին մենք պետք է բոլորը համախմբվենք, որպեսզի դիմակայենք այս ճգնաժամին։ Իզրա համար ինչ է պետք։ Ա. Անհրաժեշտ է ուժերի համախմբում, անհրաժեշտ է ճգնաժամային կառավարում, անհրաժեշտ է գիտակցում և սթափ իրավիճակի գնահատում, ինչը մինչ օրև դժբախտաբար չի արվում։ Հայաստանում կան մարդիկ, որոնք հնարավորություն և փորձ ունեն ճգնաժամային պատերազմական իրավիճակներում կառավարելու երկիրը։ Ես կարծում եմ, որ քաղաքացիների հետ հեռախոսազանգե իրականացնելը լավ է, բայց դա բավարար չէ, բավարար պայման չէ երկրում տնտեսական, անվտանգային և առողջապահական ճգնաժամը հաղթահարելու համար։ Իսկ ինչ էր անհրաժեշտ։ Նախ և առաջ կարծում եմ անհրաժեշտ էր համախմբել և հանդիպել այն բոլոր ուժերի հետ, ովքեր ունեցել են դրա փորձը։ Մենք ունեցել ենք ինքնուսանների փորձ և այդ ընթացքում հաղթահարել ենք թե շրջափակումը և թե հաղթել ենք պատերազմը։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ճիշտ կաներ և դեռ չէ, ուշացած է, բայց դեռ չէ, հանդիպել Տեր Պետրոսյանի, Հրանտ Բագրատյանի, Վազգեն Մանուկյանի,
Սերժ Սարգսյանի, Գագիկ Հարությունյանի, Խոսրով Հարությունյանի, ինչու՞ չէ Ռոբերտ Քոչարյանի, այն մարդկանց հետ, ովքեր ունեցել են ճգնաժամի պայմաններում երկիրը կառավարելու փորձ։ Ես ամեն ինչ գիտեմ, ես միայնակ կհաղթարարեմ ամեն ինչ, թեզը այլևս չի աշխատում։ Ես ամեն ինչ գիտեմ, թեզը կործանարար է, պարոնայք։ Դուք անփորձեք։ Այս մեկ ամիսը ցույց տվեց, որ դուք սթափ չեք գնահատում իրավիճակը։ Դուք ոչ թե կանխարգելում եք, այլ արձագանքում եք ընդամենը։ Իսկ արձագանքողը միշտ պարտվում է։ Կարելի է հարցնել, ընկնում եմ առաջին նախագահին, նրա թիմին, երկրորդ նախագահին, երրորդ նախագահին։ Այսօր նախկին վարչապետերը հրապարակային իրենց առաջարկություններն են ներկայացնում։ Ինչ է խանգարում ստեղծել հակաճգնաժամային այդ մարմինը, որպեսի փորձել հնարավոր մինիմալ կորուստներով դուրս գալ այս իրավիճակից։ Կրկնում եմ, աշխարհը այսօր չի կարողանում կանխատեսել այս արհավիրքի նույնիսկ ժամկետները։ Որևէ մեկը չկա, որը կարող է ասել, որ սա մեկ ամսից կավարտվի, երկու ամսից կամ երեք ամսից։ Եվ դրա համար անհրաժեշտ է մի բան՝ մի կողմ դնել հների ու նորերի պայքարը։ Այսօր արդեն երկրորդական է, ով է հանրապետական, ով է Նիկոլական, ով է Քոչեանական, ով է Լևոնական։ Սա ասում է մի մարդ, որը այս երկու տարի շատ խիստ քննադատել է օրվա իշխանությունների, ու դեռ քննադատելու է, բայց հիմա դրա ժամանակը չէ։ Հիմա ժամանակն է, որպեսզի կառավարությունը վարչապետի գլխավորությամբ գիտակցի այս տնտեսական ու անվտանգային սպասվող ճգնաժամի բացասական հետևանքները։ Կրկնում եմ, ներդրումներ սպասել ծիծաղելի է, տնտեսական մեծ աշխուժություն սպասել նույնպես։ Աշխարհը մեկուսացել է, մենք աշխարհից։ Մենք պետք է միասնաբար, առանց էմոցիոնալ գնահատականների, օր ու գիշեր աշխատելով փորձենք դուրս գանք այս իրավիճակից։ Ֆինանսական, տնտեսական, պարենային, ես ամենևին նպատակ չունեմ խուճապ առաջացնելու, և խուճապ առաջացնող մարդկանց թվին երբեք չեմ մտածել, որ ես այդ մարդկանցից եմ։ Բայց մի բան ակնհայտ է, եթե 3 ամիս այսպես շարունակի, թոշակները ինչպես եք վճարելու։ Եթե 3 ամիս տնտեսվարող սուբյեկտները չաշխատեն, պետական կառավարման համակարգը չաշխատի, այդ մարդկանց աշխատավարձները ինչպես ենք վճարելու։ Հայաստանը քանի ամսվա պաշար ունի, աշխարհը փակվել է մեր առջև, ինչ պետք է անել։ Երկրորդ անվտանգային մարտահրավերի մասին եմ ուզում խոսել։ Ակնհայտ է, որ նմանատիպ համաշխարհային ճգնաժամերի դեպքում լինում են պետություններ, իսկ այդ պետություններից առնվազն երկուսը, Թուրքիան և Ադրբեջանը, մեր տարածաշրջանում են, որոնք անում են, անելու են ամեն ինչ օգտվել այս իրավիճակից։ 2008 թվականին նույն վրաց-ռուսական պատերազմը սկսվեց Պեկինյան օլիմպիադայի ժամանակաշրջանում, երբ ամբողջ աշխարհը զբաղված էր օլիմպիադայով։ Հիմա երբ ամբողջ աշխարհը զբաղված է կորոնավիրուսի դեմ պայքարով, եթե լինի որոշակի ռազմական ագրեսիա Արցախի կամ Հայաստանի վրա, աշխարհի համար դա երկրորդական է։ Նրանք իրենց տան կրակը պետք է հանգցնեն։ Ասածս ինչ եմ, այս իրավիճակում, երբ որ կա տնտեսական ճգնաժամ, երբ որ կա առողջապահական ճգնաժամ, ջայլամի քաղաքականություն վարել, գլուխը կոխել հողը ու ասել ես, ու մարդկանց բաժանել սևերի, սպիտակների, լավերի, վատերի, նախկինների, ոչ նախկինների, պարլամենտում խոսելելի հանրաքվեի մասին, փողեր վերադարձնելու մասին, թալանի մասին, տղաներ, հիմա դրա ժամանակն է։ Հիմա ժամանակն է համախմբվելու։ Եվ կրկնում եմ, ժամանակն է նաև ազատ արձակելու քաղաքական բանտարկյալներին։ Ռոբերտ Քոչարյանին ոչ թե պետք է պահել այս հուսահատությունը, այլ պետք է խափանման միջոցը փոխել,
Եվ օգտվել նրա նաև այդ մարդու եւ նրա քաղաքական թիմի, բոլոր նախկին վարչապետերի ու նախագաների, նախարարների փորձից եւ գիտելիքներից։ Այսօր Հայաստանի պետության ճակատագիրն է որոշվում։ Այսօր վաղը մյուս օրը Զանգել քաղաքացիների հետ հեռախոսազրույց ունենալը կրկնում եմ, լավ է, բայց բավարար մեթոդ չէ։ Այդ թութու անելը չի օգնելու։ Կրկնում եմ, կոչ եմ անում իշխանություններին, հրավիրել նախկին վարչապետերի նախագաների հետ հանդիպում, իրականացնել ճգնաժամային կառավարում, այն մարդիկ, ովքեր որ Հայաստանը ղեկավարել են ուսնականների թվականներին շրջապատման ժամանակ, պատերազմի ժամանակ, 2016-ի ապրիլյան պատերազմի ժամանակ, օգտվել այդ մարդկանց գիտելիքներից, փորձից, Հայաստանը բոլորինս է, ոչ միայն իմն է, ոչ էլ միայն ձերն է, բոլորինս է։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար բան եմ ասում, միգուցե որոշ մարդկանց համար նաև անհնար բան ասում, բայց պետականությունը շատ է պահանջում։ Հիմա ժամանակը չէ իրա վրա քար շպրտելու, ու առաջինը հոսքը սուղում քաղաքական մեծամասնությանը, Փաշինյանի թիմին, այդ պարլամենտի գնահատականները թարգ եք տղաներ։ Կրկնում եմ, ինչպես ասել եմ 2 տարի առաջ, Նիկոլ Վիշապատ գրիպ ընկնի, աստված չանի հիմա, կկորեք։ Իսկ հիմա նույնիսկ Նիկոլը միայնակ չի կարող փրկել որևէ մեկիս, հիմա փրկիչների ժամանակը չէ, հիմա ճգնաժամային կառավարիչների ժամանակն է, պետք է գիտակցել այն բոլոր պրոբլեմները, որոնք որ կան, կարող է լինել պարենային ճգնաժամ, կարող է լինել տնտեսական ճգնաժամ, ֆինանսական ճգնաժամ, եւ կարող է անուրջ գնահատականներ տալ, մենք էս կանենք, մենք այն կանենք, 10 միլիարդ ազատ փողի տեղ կա, գնանք զբաղեցնենք, այդ աշխարհը մեր դեմը փակվել, այդ ո՞նց ենք զբաղեցնելու։ Հայաստանի արտահանողները կարողանում են իրենց ապրանքները արտահանել։ Մենք պետք է այսօրվանից ապրենք նոր պայմաններում, բոլորս գոտիները ձգած, բայց ամենաառաջինը այստեղ եւ այստեղ պետք է այդ թշնամությունը հանենք։ Մենք իրար սիրել պարտավոր չենք, բայց մենք պարտավոր ենք իրար հանդուրժել։ Միայն հանդուրժողականությամբ մեր աշխատանքը մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ, այս մատարավերներին դիմակայել։ Հետևաբար կոչս իշխանություններին, սթափ գնահատեք իրավիճակը։ Արձագանքել օգուտ չի տալիս, պետք է նախաձեռնող քաղաքականություն իրականացնել, որպեսզի հնարավորինս կանխարգելեք սպասվող վնասները, հրավիրեք հանդիպում փորձագետների, մասնագետների, նախկին նախագաների ու վարչապետերի հետ, նախկին այն նախարարների հետ, ովքեր որ ճգնաժամային կառավարման փորձ ունեն, ովքեր Հայաստանը դուրս են բերել թե 90-ականներին, թե 2016-ին այդ ճգնաժամի ժամանակաշրջանում։ Կրկնում եմ, այդ մարդիկ որևէ մեկը, Տեր Պետրոսյանից մինչև Հրանտ Բագրատյան, Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան, Խոսրով Հարությունյան, Վազգեն Մանուկյան, Գագիկ Հարությունյան, Արմեն Դարբինյան, այդ մարդիկ որևէ մեկը Հայաստանի դուշման է, չեն, օգտվեք այդ մարդկանց գիտելիքներից, եւ դա պետք է անի իշխանությունը, եւ ամենակարևորը, փոխեք նախագահ Քոչյանի խափանման միջոցը։ Ինչու? Որովհետեւ կրկնում եմ, չի բացառվում, որ ադրբեջանցիներն ու թուրքերը գնան այդ հերթական նենգության։ Մեզ այսօր քան երբևէ անհրաժեշտ է համերաշխություն ու հանդուրժողականություն եւ միասնականություն։ Այս իրավիճակներում մենք պետք է ապացուցենք, մենք միասնական ենք, թե չէ, մեր համար, մեր պետության շահ գերակա է, թե չէ։ Սա ասում եմ որպես մարդ, որ նաեւ կուսակցական է, բայց առաջնորդվում է Նժդեհյան կուսակցությանս հետ, բայց ազգիս համար սկզբունքով։ Իշխանություններին հորդորում եմ մտածել այս իմ առաջարկների մասին։ Եվ իրոք համերաշխության ու հանդուրժողականության ու միասնականության ու իշխանությունների եւ բոլոր քաղաքական ուժերի ու մասնագետների սթաբ եւ մասնագիտական
աշխատանքի արդյունքում մենք կարող ենք մինիմալի հասցնել այս սպասվող արհավիրքի բացասական հետևանքները։ Հիմա զարգացման մասին խոսելու ժամանակը չէ, հիմա կենացներ ասելու ժամանակը չէ, հիմա հարությանը սևերի և սպիտակների բաժանելու ժամանակը չէ, հիմա իրար վրա քարեր նետելու ժամանակը չէ, հիմա ժամանակն է, որ իշխանությունը իրեն ցույց տա ոչ թե որպես ռազմահեղափոխական կոմիտե, այլ որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն, որպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների կառավարություն։ Գնդակը ձեր դաշտում է, պարոնայք։ Սպասում եմ ձեր քայլերին։ Կլսեք իմ այսօր դուրը։ Ես կարծեմ այս ճգնաժամի դեմը օր առաջ հնարավոր է առնել։ Չէ, ուրեմն պետք է ապավինենք Աստծուն և յուրաքանչյուրս ուժերին։ Խաղաղություն Հայաստանի Հանրապետությանը, առողջություն եմ մաղթում բոլոր մեր քաղաքացիներին, լավն ու բարձրաց, հայկը հաղթել է բելին, հաղթելու է նաև կորոնավիրուսին։ Ամերաշխություն բոլորին, շնորհակալ եմ ուշադրության համար։